Բաղաց եք բնակվում Սերբիայում, Բելգրադում, 27 տարի։ 28 27 Մի խոսքով 25-ից ավել։ Ոնց եք հաստատվել այստեղ, ոնց է ձեր ճակատագիրը ձեզ բերել այստեղ։ Սակվել են։ Սերն ա բերել։ Սերն ա բերել։ Սերը բերել է Սերբիա։ Այո։ Բոլորի դեպքում ա սերը Սերբիա բերել։ Այսել սա մեր խառնուրդն ա էլի։ Սերբի հայ խառնուրդ ա։ Հասկանալի։ Եկել եք հիմա այսեն նախագահի հանդիպման։ Հայի աչքերը ամենտեղ իր։ Իսկ Հայաստան վերադառնալու մտադրություն կա։ Կա։ Թոշակի եմ անցել, արդեն ժամանակն է վերադառնալ։ Հեղափոխություն եղավ Հայաստանում, վարչապետը ասում է, որ պետք է ներգաղթ կազմակերպել, գալ Հայաստանում արդեն ամեն ինչ լավ է լինելու։ Դուք ո՞նց եք վերաբերվում այդ ամեն ինչին։ Ինչև Հայաստանում սոված մարդիկ չկշտանա, ոչ մի լավ բանի ես չեմ սպասում։ Դե հիմա ասում եմ, որ վիճակը ուրիշ է, մենք չենք արտագաղթել, այլ ավելի կլինի դեսպանատան հարցելուց են, որտեղ մեր ազգի բարեկամները չեն կարողանում սերբիական առանց վիզայի առանց։ Դե երեք պարզ դարձավ, նախագահն ասաց, որ որոշել են եւ Հայաստանում դեսպանատուն բացել եւ վիզայի հարցը կարգավորել։ Լրագրող եմ հրապարակ թերթից։ Խնդրում եմ ասեք Այդոդրոմ լավնեց, լավ բաների բաժան, որ իջնում ենք Այդոդրոմ, դարձյալ նույն կարգն է, 23 կիլոգրամ ունենք իրավունք, թե ավելի։ Այդ չեմ կարող ասել, երևի կախված է ավիաընկերությունից։ Լավ, իսկ չէ, ընկերությունը չէ, Լևոնի կարգանի, Նիկոլի կարգատրությունն է, 23 կիլո, բայց 23 կիլո ասենք թե մեր անձնական իրերն են, ավելի լինել չեն կարող։ Մենակ սուջուխ մենակ որ բերեն, պոկի բաստում ա Ինձ թվում ա դրանք ավելի տեխնիկական խնդիրներ են կարգավորելու։ Սոցիալ ո՞նց ա ձեր կյանքը ստեղ սոցիալական առումով Սերբիայում։ Արդեն տեղավոր է, կամաց-կամաց, սկզբից շարժվատ է։ Մի բան հարցնեմ, չվերթի հարցը ոնց կարելի է լուծել, որտեղ չունենք մենք թրիչ Սերբիայից Հայաստան։ Դե չվերթի հարցը ենթադրում, պիտի շատանա հոսքը, թե այստեղ, թե այնտեղ, որ գնալ գալը։ Շատանա, եթե ունենանք թրիչ չվերթի։ Ես հարցերը ասելու, բա մեր բարեկամներին կուզեմ, ես հարսանեկերին։ Հեղափոխության այստեղ ինչ որ ձևով մասնակցություն ունեցել եք։ Ես հետևել եմ այդ ամենին։ Ես Հայաստանի երկու կանալ ունեմ, երկու ալիք ունեմ, սատելիտ եւ բոլորը նայում եմ։ Դուք էլ եք պայքարում ուզում կանում, որ փոխվի իշխանությունը Հայաստանում։ Մի բան հարցնեմ։ Դուք ով եք անում։ Մի բան հարցնեմ։ Այդ քվեարկություն, որ լինում է Հայաստանում, ինչի՞ մենք ստեղ իրավունք չունենք։ Մենք էլ քվեարկում ենք, որովհետև չունենք ազգային համամասնության կարգավիճակ։ Ահա։ Դուք ուղղակի գրեք, որ պահանջարկ կա։ Իհարկե։ Ճիշտ ասած, միշտ հարց տվողի դերում ես եմ եղել, հիմա դուք եք ինձ հարցնել, չգիտեմ ինչ պատասխանեմ։ Ուղղակի Ռուսաստանում լինում է քվեարկություն, Հայաստանում Ռուսաստանում մասնակցում են Հայաստանը։ Ինչ ակնկալիք ունենք Հայաստանի իշխանություններից, որ փոխանցեմ այս միջոցով։ Ամեն ինչ թող կարգավորեն սեղանի շուրջ, միայն պատերազմի չլինի, մնացած ամեն ինչ կարելի է համբերել։ Ինչ ա պետք, որ դուք վերադառնաք Հայաստան եւ Հայաստանում բնակվեք։ Ոչ մի բան պետք չի, ես այսօր եմ կարամ Հայաստանում էլ տուն ունեմ այստեղ, կարող եմ գալ մնալ Հայաստանում։ Ինչ կարելի, եթե ամուսնալուց են, ուրեմն կգան Հայաստան։ Այո։ Այսինքն բոլորիդ ամուսնությունն ու սերն ա բերել Սերբիա, հա, ճիշտ հասկացա։ Հասկանալի։ Իսկ ի՞նչ ոլորտներում եք աշխատում, ինչով եք զբաղվում։ Ես հաշակարն եմ աշխատում։ Ոտություն։ Հասկանալի։ Երջույի։ Իսկ այստեղ իշխանություններից գոհ եք։ Այո։ Շատ։ Շատ։ Ես չէ։ Դուք չէ։ Աշխատավարձից քիչ է։ Ինչքան է մոտավորապես։ 70 եվրո եմ ստանում։ Իսկ ի՞նչ եք անում։ Ի՞նչ եք աշխատում։ Ես հյուրանոցում ադմինիստրատոր եմ աշխատում։ Հասկանալի։ Լավ, շնորհակալ եմ ձեզ։ Ձեզ անձի շնորհակալություն, ձեզ հաջողություն։ Բարի վերադարձ։